ասում աշակերտներին։ Եվ եթե գնամ, ձեզ համար դեռ պատրաստ եմ։ Դարձեք գրամ, եւ ձեզ ինձ մոտ կառնեմ, որ ուր ես եմ, դուք եք լինեք, որովհետեւ որ ես գնում եմ, գիտեք, բա ես եմ ճանապարհը, ճշմարտությունը, եւ ճամանը։ Օ՜, ինձ տեսա, գողը տեսա։
Տիրոջ ճանաչողության մեջ, որովհետև իշքան մեր ճանաչողին Տիրոջ է դենքան նրա շնորհք ու խաղաղությունը ավելանում է մեր կյանքի մեջ, եւ դեռ ասես կճանաչեմ ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի։ Եկեք շարունակենք ուղղակի անցած շաբաթների թեման, եւ այսօր ավելի ավետարանների մեջ տեսնենք երկու սերմերի պատերազմը, ում հետ է Հիսուսը խոսում, եւ այդ բոլոր խոսքերը, որ ինքնացել են, ումի նկատում են, նախկինում են բոլոր այդ խոսքերը, ինչ Հիսուսն ասել էր իր դարաշրջանում մարդկանց հետ, որ զրուցում են, դա վերցում եւ վերագրում են մեզ։ Բայց իրականում այս խոսքերը ինքը ում հետ է զրուցում, եւ ինչ էր ասում, եւ որն է դրա իմաստը։ Եկեք առանձնանանք Աստծո խոսքին։ Անցնենք առաջ։ Ծննդոց Ջերոմ գլխի խոսքը հիշեցնեմ ձեզ 15 համարը, որ ամենասկզբից դրա մասին խոսեցին, եւ Տերն ասում է, եւ ես ճշնամություն եմ դնում քո եւ կնոջ մեջտեղը, քո սերնդի եւ նրա սերնդի մեջտեղը, նա քո գլուխը ջախջախի եւ դու նրա գարշապարը խայթեր։ Այստեղ սերունդ վարը եբրայերեն զառանան, որ հիշեցնում եմ ձեզ, եզակի թվով սեր, սերունդ կամ ցանկ, որից են առաջանում այդ ցանկ վարը, եւ այստեղ սերմերի միջև Տեր ասում է, ես երկու սերմերի միջև ճշնամություն եմ դնում, կնոջ սերմը, որ ունես Մարիամի ներսում, Քրիստոս հետ, եւ նա Սատանայի սերմի ու Քրիստոսի սերմի միջև Քրիստոսի մեջ նա ճշնամություն է գրում, եւ ասում նա քո գլուխը կջարջախի դու նրա գարշապարը կխայթես, եւ ամեն անգամ իշքան ծնվում են մարդիկ իրուխտու, որ դուք տեսնում եք Սատանան առհանգստացած է նրանով, որ մի գուցե սա է այս սերմը, որ իմ գլուխը կջարջախի, եւ նա անընդհատ պատերազմում է այդ սերմի եւ այդ սերունդի դեմ, միջև եկավ նա ու իրականում ջարդախեց ոցի գլուխը։ Եկեք իմանայինք շարունակության մեջ։ Մատթեոս ավետարան 3-րդ գլուխ։ Այն ժամանակ դուրս էին գնում նրա մոտ, այսինքն Հովհաննես Մկրտչի մոտ, Երուսաղեմի բոլոր Հրեաստանից, Հորդանանի բոլոր կողմերից, եւ մկրտում էին Հորդանանի մեջ նրանից իրենց մեղքերը խոստովանելով, գնում էր բոլոր ժողովուրդը։ Եվ շատ անգամ մենք լսում ենք, որ Իսրայել, ամբողջ Իսրայելը գնաց եւ Հորդանանի մեջ մկրտվեց Հովհաննեսից, որովհետեւ Հովհաննեսը քարոզում էր նրանց խոստովանել ձեր մեղքերը, որովհետեւ մոտ է Երկնքի թագավորությունը, այսինքն մոտ է Քրիստոս, որից հետո եկավ Աստծո թագավորությունը, ինքը Քրիստոս, եւ քարոզում էր մարդկանց շնորհք եւ խաղաղություն։ Եւ շարունակության մեջ տեսնենք հաջորդ 7-րդ գլխում, եւ երբ նա տեսավ, որ Փարիսեցիներից ու Սադուկեցիներին շատերը գալիս էին իր մկրտությանը, ինչ ասեց Հովհաննեսը, ասաց նրանց. «Իժի զավակն է, եւ հունարենում գրած է գենեմա, որի արմատը գենն է, իժի զավակն է, կամ սերունդ, կամ արտադրան, կամ պտուղ, կամ ժառանգ»։ Ուրիշ բառերով ասեց, այն իժի արտադրանքն է, եւ իժը դա թունավոր ոցն է, եւ բնագրում օգտագործված է թունավոր ոց բառը, որը ոչ թե ուղղակի ոց, այլ հենց թունավոր ոց, որովհետեւ առանց թունավոր ոցը նա երբեք էլ վտանգավոր չէ։ Եվ նա ասեց, «Ով ցույց տվեց ձեզ փախչել գալու բարկությունից, արքապաշխարության արժանի պտուղները»։ Ասում է, «Ո՞վ ձեզ թույլ տվեց փախչելու գալու բարկությունի»։ Արդյոք նրան կարող են փախչել գալի բարկությունից, ամբողջ հարցը դա է։ Եվ ինչպես է մտածում ամբողջ Իսրայելը մկրտվեց Հովհաննեսի ջրի մեջ, նաև իմ Մարկոս ավետարանի մեջ։ Ինչեր դա։ Եվ մի կարծեք ասելով ձեր մեջ, թե մենք հայր ունենք Աբրահամին, որովհետև ասում եմ ձեզ, թե Աստված կարող այս քարերից որդիներ հարուցանել Աբրահամի համար, արդեն կացին է ծառերի արմատին է դրված արգամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, կկտրվի ու կրակի մեջ կգցվի։ Ում մասին են նա խոսում, որ ճարծարի մասին են նա խոսում, որ ասում արդեն կացին են ծառի արմատների մոտ, նրանք ովքեր որ եկել էին նրանից մկրտվելու, փարիզեցիներն ու դպիրները, այն կեղծավորները, որոնց Հովհաննեսը նույնիսկ անգամ ասեց իժերի զավակներ, իժերի կամ ոցի ծնուններ, թունավոր ոցի արտադրանքներ, դուք ո՞նց եք փախնելու այն գալի բարկությունից, եւ ասում ահա կացինը ծառի մոտ, որ ինչ անի կտրի ամեն մի ճարծար, որ բարի պտուղ չի բերում, կտրվի ու կրակի մեջ կգցվի»։ Որ ճարծարի մասին է խոսում, չէ՞ որ Հիսուսը խոսում է իր մասին ինքը ինչպես բարիծար պտուղներ, եւ խոսում է նաեւ ճարծարի եւ նրա պտուղների մասին։ Որ ճարծարը պիտի կտրվի, այն սերմը, որ ցամեց ու պտուղ բերեց, հիմա նաեւ շարունակության մեջ։ Ես ջրով եմ մկրտում ձեզ ապաշխարության համար, բացին երևից եկող ինձանից զորավորա, որի կոշիկները կրելու ես արժանի չեմ,
Նա ձեզ կմկրտի Սուրբ Հոգով ու կրակով։ Դուք հիշում եք Հովհաննես Մկրտիչի ու խորհուրդն է։ Նա օրենքի խորհրդապատկերն է եւ վերջին քարոզին շնորհենքի, եւ նա Հիսուսին ասում է, ես նրա կոշիկները կրելու արժանին չեմ։ Իսկ ինչ կոշիկ է կրում Քրիստոս, որ նա արժանի չէ, խաղաղության ավետարանի կոշիկները։ Իսկ ինչ է քարոզում օրենքը, օրենքը քարոզում է դատ։ Իսկ ինչ է քարոզում Քրիստոսը, նա քարոզում է փրկություն։ Եվ ասում է, որ Հոսելին, եւ Հոսելին բնագրի մեջ գիտեք, որ նա հայերեն չգիտեմ այդ բառը, վիլկը, որ խոտ է։ Եղան, խոտը վերցնում են ծորենը արդ այդ Եղան, հա, որ Հոսելին նրա ձեռքին է երնակը սրբին կալը, այսինքն ծորենը կվերցնի, եւ իր ծորենը կհավաքի Շտեմարան է իր հարդը քայլի անցավելի գրակով։ Ովքեր են ծորենը, հիշեն որոնների եւ ծորենի առակը անցած թեմայից, եւ նա կզտի իր ծորենը, հարդը կվարի անանցանելի կրակով, այն հարդը, որոնց ծորենից դուրս է գալի, այդ պլոցը, որ ասում են նախաչեց եւ մեզ ազատեց, այդ մարմնավոր ցանկությունից, այն մեղքից, որ բնակվում էր մարդկության մեջ, եւ ծորենը մաքրեց։ Եվ ում մասին է խոսում այստեղ ծորենի մեզ թագավորության որդիների։ Եւ շարունակության մեջ նաեւ Ղուկասի 7-րդ գլխում ոչ բոլորը եկան ու մկրտվեցին Հովհանեսի մոտ ջրով։ Եվ երբ որ բոլոր ժողովուրդը մաքսավորներ այս լսեցին, Աստուն արդարացրին Հովհանեսի մկրտության մկրտվելով։ Պատկերացրեք, բոլոր ժողովուրդը, նույնիսկ մաքսավորները, ովքեր փողային գործ ունեն, մեղավորները, բոլորը եկան մկրտվեցին, բայց, ասա բայց, հարիսեցինները եւ օրինականներ նահանգեցին Աստծո խորհուրդն իրենց անձերի համար նրանից չմկրտվելով։ Ես ուզում եմ հարց տալ, արդյոք նրանք կարող էին մկրտվել նրանից, նրանք չեն կարող։ Կներեք, նրանք չէին կարող մկրտվել, որովհետև նրանք այն որոններն էին, որ չէին կարող ընդունել այդ մեղքերի խոստովանությունն ու ջրի մկրտությունն ասել, եւ նրանք անարգեցին Աստծո խորհուրդը իրենց անձերի համար նրանից չմկրտվելով։ Եվ հիմա նայեք շարունակության մեջ Մատթեոսի 9-րդ գլուխ, այսօր մենք կնայենք ամբողջ ինչ որ փարիսեցիներն ու դպիները խոսում էին Քրիստոսի հետ, այսօր կնայենք մենք ուրիշ աչքերով ու կտեսնենք ով էր խոսում, ում հետ եւ ինչ էր մեկնաբանում, պարզաբանում։ Բայց փարիսեցիներն ասում էին, թե դևերի իշխանով է դևերին հանում։ Ում էին ասում։ Հիսուսը դևեր էր հանում, մարդկանց ազատագրում չար ոգիներից։ Եվ փարիսեցիներն ասում են, որ դա դևերի իշխանով, իշխանով դևերով դև է հանում։ Բայց փարիսեցիները լսելով ասացին Մատթեոս 12, նույն Մատթեոս ավետարանում երկու անգամ փարիսեցիները այդ բանը կրկնում են, բայց փարիսեցիները լսելով ասացին, դա դևերն ուրիշ բանով չի հանում, բայց միայն դևերի իշխան Բելզեբուխով։ Նա ասում են, դևերին նա դևով է հանում, ում, ում էին ասում, Քրիստոսին։ Եվ նաև շարունակության մեջ Հիսուս ում հետ էր խոսում։ Փարիսեցիների, փարիսեցիներն ասացին, այս երաշխները դու ո՞վ ես անում, դևերով ես անում, սատանայով սատանա ես անում, ուրիշ բառերով ասա։ Եվ Հիսուսն ասեց, ով որ ինձ հետ չի, ինձ հակառակ է, ով ինձ հետ չի ժողովում, ցրվում է։ Ով այս խոսքը ո՞ւմ է վերաբերվում, փարիսեցիներին ու դպիներին, այն սերմին, այն ծնունդին, մեկ հիմա կտեսնենք, դրա համար այս խոսքերը վերցնելու մարդկանց ասել, այն ինչ որ Քրիստոսն ասեց նրանց կոնկրետ գիտելումը, ասում որ ինձ հետ չի հավաքում, կամ որ ինձ հակառակը, ինձ հետ չի ժողում, նա ծրվում է, սրա համար ասում եմ ձեզ, ամեն մեղք և հայերյան կթողի մարդկանց, բայց հոգու դեմ հայերյանքը չի թողի մարդկանց, մարդկանց բառը բնակելու չկա։ Լսեք, ամեն, սրա համար ասում եմ ձեզ, ամեն մեղք ու հայերյան կթողի մարդկանց, բայց հոգու դեմ հայերյանքը չի թողի, իսկ հոգու դեմ հայերյանք ովքեր արեցի, հարիսեցիներն ու դպիները, փոցի ծնունդները, իժենի զավակները։ Եվ շարունակության մեջ նայեք, եւ ինչպես կարելի այս խոսքերը վերցնել ու դատապարտել մարդկանց ու ասել, իբր թե դուք Սուրբ Հոգու դեմ հայրենիք արեք, այն ինչներն ասում է, ոչ ոք չի կարա Աստծո հոգով Աստծո նզովյալ ասի, ոչ էլ մեկ կարող է նրան դուտել կոչել, եթե ոչ հոգով ու սրբով, ամեն։ Ուրեմն դա երբեք ու երբեք քեզ չի վերաբերվում, չի էլ վերաբերվել։ Եվ ով որ մարդու հոգու դեմ բան ասի, կթողի նրան, բայց ով որ Սուրբ Հոգու դեմ ասի, նրան չի թողի ոչ այս աշխարհում, ոչ էլ գալիք։ Ինչու՞,
Որովհետև Հիսուսի արյունը չթափեց նրանց համար։ Հիսուսի արյունը թափեց ներկեց ամբողջ մարդկության համար։ Ամեն։ Ամեն։ Հիսուսի սուրբ արյունը թափեց մարդկային ցեղը փրկելու համար։ Հիսուսն իր արյունը չթափեց իջերի ծնունդի եւ ոչերի զավակների վրա եւ ոչ այն շատ ծառի նրապատողների համար։ Նա թափեց մարդկության համար ու դինը վճարեց։ Դրա համար ովքեր են այս բաներն ասողը, հենց նրա եւ նրանցին ասեց. «Չի թողի նրանց ոչ հիմա, ոչ էլ գալիք աշխարհում»։ Սա ինչ որ բան ասում ես։ Ամեն, ամեն։ Նայեք հաջորդ խոսքը. «Կամ ցարը բարի արեք եւ նրա պատումներ բարի կամ ցարը չար արեք եւ նրա պատումներ չար, որտեղ ցարը պատրիստ կճանաչի»։ Սրա մասին անցած անգամ խոսեցին։ Հիսուսն ասում է, «Կամ ցարը չար արեք, պատումներ չար, կամ ցարը բարի, պատումներ բարի»։ Կարո՞ղ է միսի բան լինի, չար ցարը կարելի է բարի անել։ Սա անհնարին է։ Հիսուս ինչի ասում։ Ցույց է տալիս, որ դա անհնարին է, որտեղ շարունակության մեջ նա ասում է. «Իշերի զավակներ նորից նույն բառն է օգտագործում, որ հունարենում գրած է գենեմա»։ Այսինքն ինչ է սրան։ Իժի արտադրանքներ, սերուն, ոցի սերուններ, թունավորոցի սերուններ։ Դուք ինչպես կարող եք բարի խոսել։ Այսինքն դուք ոչ կարող եք ձեզ ցույց տալ ինչպես բարի ցար եւ դուք չար եք։ Դրա համար ասա դուք ինչպես կարող եք բարի խոսել, որ չար եք, որտեղ սրտի ավելացածից խոսի բերանը։ Ինքը հստակ բաժանումն է բերում բարի եւ չարի։ Եվ ասա դուք ո՞նց կարող եք դանել, որ չունեք ձեր ներսում դա։ Դուք նրա արտադրանքն եք, դուք նրա սերումն եք, դուք նրա ժառանգն եք, դուք նրանից եք սերված եւ նրա երիտասարդությունը ձեր մեջ է։ Եվ քանի որ չարեություն կա ձեր մեջ, դուք չեք կարող բարին անել։ Եվ այն ինչ որ անում եք թվացյալ ճակերտների մեջ, դա ամբողջ ինչ է, երեսպաշտություն։ Ու հետո կտեսնեք այդ բառի մասը, դա կցնցի ձեզ։ Ասենք առաջ Մատթեոս 5-րդ գրու։ Որովհետև ասում եմ ձեզ, եթե չավելանա ձեր արդարությունն ավելի քան դպիներին ու փարիսեցիներին, բնավ չեք մտնի երկրի արքայությունը։ Ո՞րն է դպիների փարիսեցիների արքայությունը։ Գործերը ամբողջությամբ ամբողջությամբ փորձում էին նրանք ինչ անեն, ցույց տային իրենց արդարությունը։ Հիշում եք այն մեղավորի, որ կամնաս տաճարում ավոտում էր եւ այն փարիսեցին։ Նա ասում է, թե ներին ինձ մեղավորից, իսկ նա ասում էր, տասամորթը տալիս են, բադվելները պահում են, ծոմը պահում, աղոտ կանում եւ այլն։ Եվ Հիսուսն ասում է, նրանցով արդարացած գնաց իր տուն, ասում է, նա որ ասում է, թե ներին ինձ մեղավորից։ Լսեք ու ինքը ինչ ասում փարիսեցիների ու դպիների մասին։ Իմ ժողովրդին ասում եմ, ինչ չեք չավելանա ձեր արդարությունը։ Ինչի առաջա դնում դուպիկի։ Լսեք, ո՞նց կարող եք դուք ձեր արդարությունը բարձրացնել ավելի քան փարիսեցիներ ու դպիների արդարությունը, որը գործերից է։ Այսինքն ուրիշ բառերով ասած, ի՞նչ պիտի լինի, որպեսզի քո արդարությունն ավելի լինի, քան փարիսեցիներին ու դպիների, դա հավատքի արդարությունն է։ Դա այն արդարությունն է, որ Աստված նվեր տվեց մեզ, որը մենք չվաստակեցի։ Հոմյացից երկրորդ գլուխը Պողոսն ասում է. «Ձրի են արդարանում նրա շնորհքով»։ Այն փրկության ձեռով բնակելու գրած է, այն փրկա գնումով, որ Հիսուս Քրիստոսի մեջ է ջան։ Սա ձրի են արդարանում։ Ուրեմն ինքը ինչ էր ասում։ «Միչեր չավենանա ձեր արդարությունն ավելի քան դպիներին ու փարիսեցիները, միչեր չհասկանան նա, որ կանգնած է ձեր դիմաց, եկել է ձեր հավիտենական արդարություն նվիրելու ձերի, որը ձեր գործերից ու անելիքից չի, դուք բնավ երկնքի արքայությունը չեք մտնի»։ Ուրիշ բառերով ասած, երկնքի արքայության դռները բացողը ես եմ, ձերի արքայություն պարգևողը ես եմ, ես եմ ձեր հավատքը, ես եմ ձեր շնորհքը, ես եմ ձեր փրկությունը, ես եմ ձեր արքայությունը, ու ես եմ Քրիստոսն, ասում եմ ամեն բան ձեզ համար, եւ նա բերեց դա մեզ ինչպես նվեր ձեր պարգևողը։ Ամեն։ Խաղենք Մատթեոս 12. Այն ժամանակ դպիներից ու փարիսեցիներից ոմանք պատասխանեցին ու ասացին. «Վարդապետ, ուզում ենք քեզանից մի նշան տեսնել»։ Ովքեր դպիներն ու փարիսեցիներն ասացին, «Վարդապետ, ուզում ենք քեզանից մի նշան տեսնել»։ Հիմա ձեզ եմ ուզում հարցնել, երբևէ իրան նշան տեսել էին Հիսուսից։ Էլ ինչքան, չէ՞ որ դա տաճարում, երբ որ հրաշքներ էր անում, փարիսեցիները, քահանաները մյուսներն ասում էին, «Ինչու ես դու շաբաթորն անում, ուրիշ օր կարիտորն արա»։ Այն քույրին հիշում եք, որ աչքերը բացեց, գնաց փարիսեցիների ու դպիտների մոտ եւ նրան հարցում էին, «Ո՞վ բացեց քո աչքերը»։ Որ նա ասում է, «Միտե դուք էլ եք ուզում նրան հավատալ»։ Ասում է, «Դու ես նրան հավատացողը»։ Մենք հայ ունենք, հա՞,
Աբրահամին կամ Մոսեսին մենք նրան ենք հավատում, Սաղվա որ դրան հավատում, ինչքան նշաններ են տեսել, չորացած ձեռքը որ մեկնեց, Հիսուսն ասեց մեկնեն և նա բժշկվեց, շատ են տեսել, ինչի համար էին ասում, փորձելու համար, և ինչ ասեց Հիսուսը նրանց, նաև պատասխանեց և նրանց ասեց, չար և շնացող ազգը, լսեք սա ազգի մասին չի խոսում ամբողջ իրանելի, այստեղ բունարելու գրածը գենեա, չար և շնացող ծնունդ կամ սերունդ, ընտանիք, ո՞ւմ մասին է խոսում, ո՞ւմ էր ասում չար ու շնացող սերունդ, այս բարիսեցին իրու գրպին են այս ընտանիքին, այս ծնունդին, ոչ բոլորն էին այդպես, բայց նրանք ովքեր որ այդպիսին էին, նրանց մասին նա ասում է, այս գետը որ իրանք կրում է, նշան են ուզում, երբ նշան չի տրվին նրան, բայց միայն Հովնան Մարգարեի նշան։ Ասում է, այս չար ծնունդը նշան է ուզում, իսկ Հիսուս ինչքան նշաններ ու հրաշներ արեց մարդկության համար, ինչի բարմյան հրաշ չարեց պարիսեցիների դպինների համար, որ հավատան, կհավատային, էնքան տեսել էին հավատացի, երբ որ նրան տեսան Ղազարոսին մեռելներից հարություն առած, ինչ էին մտածում, սպանել նրան, որովհետև նրա միջոցով շատ մարդիկ Քրիստոսին են հետևում, և որ շատ հրաշներ էր Հիսուսի միջոցով լինում, ինչ էին անհանգստանում, համբողջ աշխարհը գնաց նրա ետևից, բայց ինչ կլինի մեր վերջը, իսկ մենք մնում ենք մենակ, ժողովարանները դատարկվում են, ընծաները պակասում են, տուրքերը քչանում են, և դա վնաս է նրանց ու նրանց գրպանին, դրա մասին նույնպես խոսում ավետարանը, շարունակեք, որովհետև ինչպես Հովնանը երեք օր և երեք գիշեր կետի փորում է, այնպես է մարդու որդին երեք օր և երեք գիշեր երկրի սրտում կլինի, նինվեացի մարդի վեր կգնան Դատաստանի օրը, այս ազգի հետ, ազգի ու, գենեա, այսինքն այս ծնունդի հետ, լսեք, նրանքը վերկենեն այս ծնունդին, երկը դատապարտել սրան, որ նրանք Հովնանի քարոզչությամբ ապաշխարեցին, և ահա Հովնանից մեծ վաստեղ, ու մասին էր Հիսուսը խոսում, ու մկե դատապարտել, ինչ կատարվեց Հովնանի հետ, երեկ օր երեկ իշեր կետի փորում է, Աստված ուղարկել էր իրան նինվեն, որ քարոզի, իսկ ինչ քարոզեց ինքը, 40 օր կա, և նինվենքը ոչնչանա, ինչ կատարվեց, 40 օր, ասում է, թագավորը, ամբողջ ժողովուրդը, անասուններով անդեր, ծով պահեցին, քուրձմոխի հարկան, ապաշխարեցին, իսկ Հովնանը նստած սարի վրա սպասում էր, ինչի, նինվեն կործանանը, իսկ Աստված ինչ արեց, ողորմեց, իմ ասում է, դուք ուրիշ նշան չեք տեսել, նրանք Հովնան Մարգարեին, Հովնան Մարգարեի նշանը որն է, որ Հիսուսի երկրի սրտում կմնա, հետո նա հարություն կառնի, հետո նինվեն ով էր հետանո ժողովուրդը, հետանո ժողովուրդը ինչ կտեսնի, փրկություն կտեսնի, լսեք, բայց ամենակարևորը այս բանի մեջ, որ դուք կտեսնեք Հովնան Մարգարեի նշանը, որն է, որ Հիսուսը նրանց ասում է, դուք փարիսեցին էր, այսինքն ոցի ծնունդներ, կամ ոց և քո սերունդը դուք կտեսնեք, ինչ է դա այդ նշանը, նրան հաջող խոսքը, Եբրայցից 2, արդ որովհետև մանուկներ Նարյան և Մարմնի մասնակից եղան, ինքը շատ նման կերպերով մասնակից եղան նրանց, որ իր մահով թափանի, մահվան իշխանություն ունեցողին, այսինքն Սատանային, ինչ նշան է սա, Քրիստոսի մահվան նշանն ինչ նշան է, որ իր մահով խափանի, մահվան իշխանություն ունեցողին Սատանային, այս ինքը տեսնեք, ձեր պարտությունը, ձեր ամբումը, ձեր զինականները և ազատի նրանց, որ մահվան վախով իրենց բոլոր կյանքի մեջ ծառայության մեջ բռնված են, ալելույա, ամեն, սա ինչ նշան է, Սատանայի խայտարար պարտությունը նրանքում Հիսուսն ասում, ահա տեսնում եմ, Սատանայի որ կայցակի նման վայրանքում երկրքի, այս դուք կտեսնեք ոչ ծնունդներ, սա ձեզ նշան կլինի, դա նշան կլինի ինչպես անկումը եղավ ձեր, ուրիշ ձևով ասած ծնողի ումից դուք ծնված եք, ոչի անկումը բարսարկուի, որ նանկավ եղբայրների չարախոսը, ամեն, և շարնակության մեջ նայք ինչ ասում Կողոսացի տղտում, երբ ջնջեց այն մեզ հակառակ ձեռագիրը ժամաններով, որ մեզ հակառակ է, երբ նրան վերացրեց մեջներից ու խաչապայտի վրա բերերը, վաո իշխանություններին ու պետությունների ներկասներով հայտնապես խայտարակեց և նրան հաղթանակեց կամ հաղթանակած, հաղթանակը տոնեց իրանում Քրիստոսի մեջ, ինչ արեց ես, ինչ նշան է, մերկացրեց Սատանային, իշխանությունների և պետությունների, խայտարակեց այդ ամեն բաները,
Օրենքով գրված պատվիրանը ինչ արեց մեջտեղից անես խաչապայտին գամել ու Քրիստոսն ասես կատարված է, ինչ արեց Քրիստոսի մահով և վարությամբ, հոգնան մարգարի նշանը ո՞րն է, սատանային խայտառակ պարտությունը, սատանային մեկանարը, Քրիստոսի կատարյալ հաղթանակը, մեր նրա մեջ մերները և նրա մեջ հարություն առնելը, նոր մարգային ցերի ծնունդը երկրի վրա, և դա նշան է, որ ասես դու կտեսնեք, և դա ձեր պարտության նշան է. Հիշեցնեմ, այս սա կատարվեց, հովնան մարգարեի նշանը, և ես ճշնամություն եմ դնում քո կնոջ մեջտեղը, քո սերդի և նրա սերդի մեջտեղը, նա քո գլուխը ջախջախի, ու դու նրա գարշապարը խայթես, Սատանը ընդհանուր կարողացավ նրա գարշապարը խայթել, բայց ինչ արեց Քրիստոսը, նրա գլուխը ջախջախել, հոգնան իր մահով և իր հարությամբ, իր մահով նա խայտառակ պարտության մատնեց մահանշանություն ունեցելին, Սատանային և իր հարությամբ, ինչ արեց, նա մեզ արդարացրել է, քանի որ նա մեզ արդարացրել է, նա հարություն առավ մեր ներից, և այսօր մենք արդարացած նրա արյունով թակավորում ենք, նրա հետ մեկով այն մեկով Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Հիմա կարող ենք ասել, ուր ամար, ուր ես դու Սատանա, դու մեր ֆոնքերի տակ ես, դու իշխանություն չունես, մենք նոր արարած են Քրիստոսի մեջ, մանգնա մեզ բոլորովին նոր արեց, իսկ քո գլուխը նա ջախջախեց, և քեզ հայտնապես կայտարակեց, և օրենք էլ չկա մեր դեմ գրված, այն ինչ որ կա, մեր սրտում գրված դա սիրո օրենքը, որ Աստված այնքան մեզ սիրեց, ամեն Մարկոս 7-րդ գլուխ։ Լավա, որ նայնես ուրիշ աչքերով Աստծո խոսքը։ Եվ ժողովեցին նրա մոտ հարսեցիներն ու դպիններից ոմանք, որ Եշաբից եկել էին, և երբ որ տեսան, որ նրա աշակերտներից մի քանիսը անմաքուր, այսինքն առանց լվացվելու ացի էին ուտում, բամբասեցին։ Ովքեր էին այս բամբասողները, հենց հարսեցիներն ու դպիները։ Հիսուս երբեք չի ասել մարդկանց այդ բամբասողները, եթե ասել է, ու բամբասան բառը ապա նրանց է վերաբերվել։ Եվ որովհետև փարիսեցիներ և բոլոր հիրաները, եթե մի լավ չնվանան ձեռքերը չեն ուտում, որովհետև պահում են ի՞նչ ծերերի ավանդույթը, օրենք այդպիսի բան ասում էր, չկա, իսկ որտեղից մտավ ծերերի ավանդույթը, ի՞նչ որ մի ժամանակ, ի՞նչ որ մեկնացեց, մինչև չլվացվեք, հաշչվեք, դա պիղծա, և դա մտավ այդ ավանդության մեջ, իրան ժողովրդի սովորության մեջ, ինչպես մենք հայերը շատ սովորություն էր մենքնից եկած, և որ ասում ենք, ով այս սովորությունը մտցրել, ոչ մեկ չգիտի, ինչ որ մեկը մի ժամանակ ասեց, և դա սովորություն դարձավ, և հրապարակից գալիս, եթե չնվացնեն, չեն ուտում, և ուրիշ շատ բաներ կան, որ ընդունեցին պահել, բաժակների, ամնոտների, պղնձի ամանների ու մահիճների լվացմունքներ, ու այսպիսի բան չկարող է ուտում, սա բոլոր մտավ ինչպես ծերերի ավանդույթ և շարունակության մեջ, հետո փարիսեցիները և դպիները հարցրին նրա, թե ինչու քո աշակերտները ծերերի ավանդության համեմատ չեն գնում, այլ առնված ձեռքերով բացեն ուտում, պատկերացնիք ինչ ռիսկ, որ ասեն Հիսուսին ինչու քաշակերտները ծերերի ավանդությունը չեն պահ, գոնե ասեն նա Մոսեսի օրենքը չեն պահ, իսկ ինչու ծերերի ավանդույթը չեն պահին, իսկ Հիսուս մի անգամից է հայրեն լապարկած չպցնում է երեսներին, նա է պատասխանեց ու ասաց նրանց, թե ես այն լավ մարգարացավ ձեզ կեղծավորների վրա, ինչպես գրված է, այս ժողովուրդը շրտունքներով ապատվում ինձ, իսկ նրանց սիրտը ինձանից հեռացած ջոգված է, որը մի ես այլում համարեմ Մարգարյանում, սրանց համար, որ ես ժողովորդ իրան բերանով այնց պատվում, բայց իրան սիրտը հեռացած ու ջոգված այնց անից ու շարնակության մեջ, և զուր տեղն են պաշտումից, դիս ուր են պաշտում, դա ոչիշ չաչի, սովորեցներով այնպիսի վարդապետություններ, որ մարդկանց պատվերն է, այդ վարդապետությունը չկա գրկում գրված, դա մարդկային վարդապետությունը, որովհետև Աստծո պատվիրանները թողած պանում եք մարդկանց ավանդույթը, մերեք անոթների և ամանների լվացմունքներ, և սրանց նմանելու մի շատ բաներ եք անում, որ Աստծո խոսքում դրանցին են հատկես, գրված չի և շարունակության մեջ։ Իսկ ինչ ասում Պողոսացիս երկրորդ գլուխը, Պողոսը, զգուշ մնացրեք, մի գուցե մեկը ձեզ գերի դարձնի, փիլիսոփայության և դատարխափության, մարդկանց ավանդության պես, աշխարհի սկզբունքների պես, և ոչ թե Քրիստոսի,
Լսեք, նույն բանը կրկնվում է հիմա, Պողոսը զգուշ ասում է, որ հանկարծ մեկը չբերի մի փիլիսոփայություն և մտցնի ուսմունքի մեջ, և մարդկային սովորություն, և դրանով ձեզ ինչ դարձնի, գերի դարձնի, և ոչ թե Քրիստոսի, դա մարդկային սկզբունքներ են, դրան Քրիստոսի հետ ոչ մի կապ չունեն, հիմա նայեք շարունակության մեջ ինչ ասում Հիսուսը, Մարկոս 7-րդ գլուխ, և նրանց ասաց, լավ եք անարգում Աստծո պատվիրանները, որ ձեզ ավանդում թե պինդ պահեք, որովհետև Մոսեսն ասեց, պատվիրքով ոտնում օրը, և նա որ հորից կամ մորից չարախոսություն անի, ինչ անի, մահով թող մեռնի, գիտեք օրենքը շատ խիստ է, շաբաթօրը փետ հավաքողը նա մահով մեռնի քարկոցումի, ոտնում օրը չպատվող անարգողը նա թող մահով մեռնի, իսկ դուք ինչ եք անում, բայց դուք ասում եք, եթե մեկի հորը կամ մորն ասի թե ինչ ինձանից պիտի ստանաս կորբան է, դա եբրայերեն բառը, հայերեն լսել եք, գյուղացիք ասում կորբան են մենք ես, կորբան են, այսինքն ընծալ լինելու, եբրայերեն ես բառը նշանակում է սուրբ ընծալ Աստծուն, այսինքն կորբան է, այսինքն Աստծուն տրվելիք ընծալ, նա ազատ պիտի լինի, բացատրել, այն ինչ որ իրան պիտի հարգեն ու պատվեն իրանց ծնողներին, հոգալով նրանց կարիքները, թե նյութական, թե ֆիզիկական, դա չանելով, դա վերցնում են և տալիս է տաճարին և ասում են սա սուրբ ընծայ է տիրոջը, ասում են դուք ազատ եք չհարգելուց և պատվելուց ձեր ծնողներին, և տիրոջ պատվիրան մինչ են անում, անարգում են, ինչքան են մեկ այդպիսի բաների ակնհատես եղել, եկեղեցին և ծառայությունը գերադասել ծնողներին հարգելուց և պատվելուց, իհարկե ամեն բան աշխատվիքը ծնողներին տերով, ես չեմ ասում այնպիսի բաներ անել, բայց ինչքան տեղեր եղել է, որ մենք գերադասել ենք եկեղեցին ու որոշ բաները, քան ծնողներին հարգելն ու պատվելը, և դուք ասում այս բաներն անելով, և այլևս թույլ չեք տալիս նրան, որ մի բան անի իր հորը կամ մոր համար, որովհետև ասում եք այդ ընծան ինքը բերում է տաճար, տիրոջը, դրա համար, քանի որ այդ ընծան, այն օրնությունը, այն ֆինանսը, որ ինքը պիտի իր ծնողների վրա ծախսել, բայց բերել է ուր տաճար, ինքը ազատ է դրանից, թող չհարգի ու չպատվի իր ծնողներին, և այսպես անելով ասում եք դուք ինչ եք անում, Աստծո հետ խախտում եք, ու ձերերի ավանդությունն եք պահում, ու այս բոլոր բաները Հիսուս անում է ճիգերես ցույց տալով, թե ով եք դուք, ամեն, ամեն. Եվ Աստծո խոսքն անարգում եք ձեր ավանդության, որ ավանդեցիք, և սրա նման ուրի շատ բաներ եք անում, այսինքն սա մերակսա չի, սրա նման լիք բաներ եք անում, որ Աստված ձեզ չի պատվիրի։ Մատթեոս 15, դու ինչ-որ բան ստանում ես։ Այն ժամանակ դրա աշակերտները մոտ գալու ասացին նրան, գիտես, որ փարիսեցիներն այն խոսքը լսելով, այս ինչ որ դուք լսեցիք, գայթակղվեցին, ու են ոսքը դեր, մենում գայթա, հետով են, որ գայթակրվեց, փարիսեցիներն ու դպինները Հիսուս, այս խոսքերը, որ լսեցին, սենց սա պատվիրան բան անի, ջրիներես երեսներին տվեցին, նա էլ պատասխանեց և ասեց, ամեն տունք, որին երկնավոր հայրը չտնգեց կպոքվի, ինչքան եք սա մարդկանց ասել, ում էր ասում Հիսուսը, լսեք, ես հեծ ասել եմ ասնը դրա համար, որ իրան գայթակրվել, հասկանում է, որով հետև իրան ուրիշ տունք է, իրան ուրիշ ծանած են, իրան ուրիշ սերմ են, իրան ուրիշ ընտանիք են, իրան ուրիշ գեն են, իրան ուրիշ ցեղից են, իրան ուրիշ ժառանգ են, դրա համար ամեն մի այդպես ծանած տունքը, որին երկնային հայրը չի տնկել, ինչ մեկ որոնների առակը տնկեց, ինչ է ցանեց, ծորերը և քնած են գիշերն եկավ և չանը ցանեց, որով ասմա էդ իր հոր տնկած են կապ չունի, դրա համար ամեն տունք, որին երկնային հայրը չտնկեց, կպոքվի, ամեն, և մումացիներ խոսում, պոմրը վարիսեցիների և դպին այդ ծեղի մասին, դրա համար գայթակղվում են, ասմա թո գայթակղվեն, եթե նրանք Աստուծ լինեն նորից, իրանք չեն դա գայթակրի, նորից կգա, կարող լսել, ինչ մեկ հրյաները լսում են խոսք ու ասում են, ու մենք այսպիսի բաներ չենք լսել, եթե նա Մեսիան չի, ապով ով կարող այսքան հրաշտ է նշաններ անել, այսինքն իրանց ու մի չեր չեր տեղավորում, բայց իրանց ներսը մի բաներ ասում, եթե սա Մեսիան չի, ապով ա, իսկ ինչ էին անում փարիսեցիներն ու դպինները, ուզում են նրան սպանել, ինչի համար, Հիսուսն ասում է, որ գործի համար, այն որ բարիք են գործում դրա համար,
Ասենք էին, դուք ինչի համար եք ինձ ուզում սպանել։ Նրա համար, որ ես բարիք եմ անում, միտեղ ասում, չէ, այլ նրա համար, որ դուք անձ Աստուն հավասար ես անում։ Միտեղ են ասում, ի՞նչ, բայց չէ որ սաղ մեջներում գրածա, որ դուք աստվածներ եք, եթե մարգարեներին ասում է, դուք աստվածներ եք, դրանից չեք գայթակղվում, բայց նա, որ Աստուծ եկավ, ասում է, ես ու հայրենի եք, ինչու եք գայթակղվում, հարց է գնում, եւ միտեղ էլ Հիսուսն ասում է, նրանց ում հայրը տվեց ինձ, հա, նրանցից ոչ մեկը չի կորա, եւ այն բոլորը, որ դու տվեցիր ինձ, ես նրանց հավիտենական կյանք եմ տալիս, չի գրած, ումը պատահի, ասում է, հայրը այն բոլորին, որ տվեց ինձ, ես նրանց հավիտենական կյանք եմ տալիս, ամեն ուր, որ իմ երկնային հայրը չտեկես, կպոկվի, ու կպոկվի, շարտանության մեջ, թույլ տվեք նրանց, որ կույր առաջնորդներ են կույրերին, եվ երբ կույրը կույրիս առաջնորդին, երբ ուրս տեր ոսին մեջ կնգնել։ Հիմա պատկերացրեք, մի կույր ուզման ճանապարհն ասնես, օրինակը ինչ բերում է, երբ մեկը գալիներան ասում է, ասենք մարդ, հայրիկա, հայրիկ, բերքո ձեռքից բռնեմ ու անցկացնեմ, դե կույրը ինչ-որ բան տեսնում է, չէ, երբ ճանապարհին կեսին հանկարծ նա, որ իրան օգնում է, ձեռն անցկացնում, ասում է, հայրիկ գիտես, բայց ես էլ եմ ուրիշ, ուրիշ կկատարվեր կույրի հետ, ուր է ինձ ինձ տանում, բայց չէ, որ նա չէ տեսնում, որ իրան առաջնորդողը կույր է, բայց եվ որ առաջնորդորն ասում է, գիտես, ես էլ եմ կույր, գնա, դեր ու բանները խուճավ և սարսավ, դրա համար ասում իրան կույր առաջնորդներ էր, ժողովրդներ կույրը Հիսուսն է գալ ինչպես ինչ, լույս իրանց համար, դրա համար կույրը կույրին ոնց կարաշնորդը, մենք կգնա, որ տեսնում է, որ կարավորնան կույրերին առաջնորդել, որ փոսը չեմ գնել, այլ ճանապարհով գնա, եվ Հիսուսն ասում է, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը, ամեն։ Մատթեոս 16, եւ նրա աշակերտներն այն կողմը գնալիս մոռացան բացվել, Հիսուսը նրանց ասաց, տեսեք ես ուշ մնացեք փարիսեցիների ու սադուկեցիների խմորից, այսքան Հիսուսի հետ աշակերտներ ապրելիս, Հիսուսը նրանց ասում է, զգուշացեք փարիսեցիների և սադուկեցիների խմորից, իրանք ուրիշ բան չեն հասկանում, երբ հաց ուտելու մասին են, էլ ուղերն են աշխատում ուտելու մասին, և շարունակության մեջ Հիսուսը ինչ ասում նրանց, այն միջոցին, երբ հազարավոր ժողովուրդները դիզվում էին, մինչև որ իրար կող էին տալիս, սկսեց իր աշակերտներին ասել, ամենից առաջ ձեր անձերը զգուշ պահեք հարիսեցիների խմորից, ուրիշ թարգմանության մեջ կամ ուրիշ տեղազնով, վարդապետությունից, որը կեղծավորությունն է, ամենից առաջ ձեր անձերը ասում զգուշ պահեք ինչից, հարիսեցիների և դպիների վարդապետությունից, որը կեղծավորությունն է, և հունարենում այս բառը նշանակում է, երես պաշտություն, սիմուլյացիա, հիմա ասել, ֆուտբոլի մեջ երկրվել լսել եք, որ երբ որ խաղացողը սենց իրան կծում է և դատավորը հեծ է տնկացի դեղի խարգացուշտան, սիմուլյացիան է համար, որտեղ ոչ թե նա անկավ, այն նա ձեր բարեց դուր ընկավ, և ինչ էին անում փարիսեցիները, սիմուլյացիա էին անում, և դրանով ինչ էին անում, որ թեվարի տունը երկար աղոտք էին անում, սիմուլյացիա էին անում, աղոտք էին անում, ծոմ են պահում, խոսում էին, մինչև որ որտեվարի վերջի երկու լուման, որ բերում տալիս էր տաճարում, և Հիսուսը չի գովում այդ առարկը, դրանից առաջ եթե կարտակացնում, փարիսեցին է, դպին է, երկար, բարակ, անկապ տեղը, դու փարիս, որբերյան վայրիների տները ուտում է գիրանց հացը խժրում, հետո իրանք է, վախից դրդված, ենքան սիմուլյացիան էտ, որ երկու լուման բերում տալիս են, իսկ դուք ձեր ավելացածից է կծում, դրա համար Հիսուս այդ երկու լուման կծող կնոջ ինչ ասա, որ ուրս շատ ինքը կծե, ու որ դեր կծեց, Հիսուսի գանձանակը, ոչ տաճարի գանձանակը, ու ինչքան ենք մենք տեսնում այսպիսի սիմուլյացիաները, որ կարող է մարդկանց ունեցված և ամեն բան է փորձեն գործել, բայց այսօր Աստված լուսավորել է մեր հասկացողության աչքերը, ամեն, որ մենք զանազանենք կեղծավորությունը ճշմարտությունից։ Հոգաս 20:9-19, առակը պատմում Հիսուսը, հիշում եք, ասում է, առակը պատմում և ասում մեկ այգի ունեք և իր այգին տվեց իր ծառաներին, ինքը գնաց հեռու երկիր, և երբ որ ուղարկեց իր ծառաներին, որ այգուց պտուղը ստանան, այգում մշակների առակն ընդա, բայց մշակները երբ նրան տեսան,
Այսինքն, ուղարկում է ծառաներին ու նրան սպանում են, վերջում ասում ուղարկեն որդուս, մի գուցե որդուսս կամաչեն եւ ասում, բայց մշակները երբ նրան տեսան, իրար հետ խորհուրդ արեցին եւ ասացին. Սա է ժառանգը, եկեք սպանենք նրան, որ ժառանգությունը ներելի։ Ինչ ասացին այս մշակները, եւ որ տեսան որդուն, ու սա ժառանգն է, ու մասին է խոսում, ով է որդին որ ուղարկեց, Քրիստոսը։ Եվ ասում են փարիսեցիներն ու դպիրները ինչ են ասում, այս մշակները այս ժառանգն է, եկեք սպանենք նրան, այս գենը սեր ինչ ասում, սպանենք Քրիստոսին, որ ինչը մեր լինի ամբողջ աշխարհը, որ էլ մենք չենք մահանում, չենք դատվի, լսեք, սա ավելի խորն է գրում, եւ շարունակության մեջ Տերը կգա եւ այն մշակներին ինչ կանի, կկործնի եւ այգին ուրիշներին կտա։ Լսողներն են ասեցին, քամ լիցի ուրիշ թարգմանության մեջ ասա, թող չլինի այդպես, կամ Աստված չանի։ Ողքերի լսողները, փարիսեցիներն ու դպիրները, եւ որ ասում է կգա ու նրանց կկործնի, նկատում են Աստված չանի, հանկարծ այդպես բան չլինի, ասես չասես, կլինի։ Եվ քահանապետին ու դպիրներին ու ժամին ուզում էին ձեռք գցել նրա վրա, բայց ժողովրդից վախեցան, որովհետև իմացան, որ իրենց համար ասեց այն առակը։ Այդ առակու մասին է փարիսեցիների եւ դպիրների, որ ասում է եկավ հիմա Աստծո որդին, հայն ուղարկեց որդուն, եւ դուք ուզում եք որդուն սպանել, որ ժառանգությունը ձեր լինի, չի լինի այդպես։ Եթե սատանան իմանա, որ Քրիստոսին սպանելով վերջ չեն լինելու, Պողոսնասման, եթե այս աշխարհի իշխանն իմանար, որ դրանով ամեն հարց չեն ավարտել, այն է սկսելու է նոր դարաշրջանն, այդ բանը չեն անի։ Եվ շարունակության մեջ տեսեք, Մատթեոս 22-ում, բայց փարիսեցիները երբ լսեցին, թե սադուկեցիներին պապանձեցրեց ջան, հավաքվեցին մեկտեղ, եւ նրանցից մեկը մի օրինական հարցեց փորձելով նրան եւ ասաց. Լսեք, ինչքան հարցեր տեսնեք փարիսեցիների, սադուկեցիների կողմից, ու բաց Հիսուսին բոլորը փորձելու համար է, որ տեսնեն Հիսուսը ինչ կպատասխանի։ Ոչ թե նրան, որ վայ Հիսուս, չգիտեն մեզ կբացատրես այս բանը, ենք անան հասկանալի օրենքում գրված։ Եվ ի՞նչ հարցրեցին։ Վարդապետ, ո՞ր պատվիրանն ամենից օրենքում։ Ինչքան եք լսել այս բանը, ո՞վ է սրա հարցնողը։ Ում պատասխանեց Հիսուսը, Հիսուսն էլ ասաց նրան, «Ցիրի քո Տեր Աստծուն, քո բոլոր սրտով, քո բոլոր անձով և քո բոլոր մտքով»։ Ովքեր էին հարցնում, փարիսեցիները։ Հիսուսն ինչ ասեց, ո՞ն ամենից պատվիրանը, «Ցիրի քո Տեր Աստծուն ամբողջ սրտով, մտքով, հոգով»։ Սա է առաջին մեծ պատվիրանը, երկրորդն էլ սրան նման, «Ցիրի քո ընկերոջ քո ազիպես»։ Այս երկու պատվիրաններից կախված են բոլոր օրենքը մարգարեները։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, Հիսուսը որ իրանց ասել, բաբշի իրան կարող էին սիրել։ Եթե սեն չուներ, Հովհաննեսն ասում է, նա որ սիրում են Աստուծո ծնված, նա սեն ունի իրապես, նա որ Աստուծո չինյան, չի կարող սիրել։ Լսեք, Հիսուսը նա ձեզ տուպիկի առաջ, դու դուք սերը չունեք, որ Աստուծո սիրեք, դու դուք ձեր դրացունը չեք կարա սիրել։ Հիշում եք մի տեղը փարիսեցիներն ասեցին, իսկ ով այն դրացին, կասես ինձ Հիսուս, ինքը մի առակ պատվեց բարի սահմանացում, եւ որ այն մարդը կամ ավազակների ձեռքը, ո՞վ է կապողով անցած, փարիսեցին անցավ չնայես, դպիր անցավ, ամեն, բայց մի սամարացի բանի եկավ եւ օգնեց նրան, դրեց Եշիրա տարավի ջեմանատուն, հոգաց նրա համար, եւ հիմա հարց է տալի, ըստ ձեզ, հիմա ո՞վ է ավազակների ձեռքը կած մարդու դրացին բարեկամը, եւ բոլոր ասեցին, նա որ ողորմություն ցույց տվեց, իսկ ում խորհրդապատկերն է բարի սահմանացի, Քրիստոսի։ Ու Հիսուսն ասում է իմ սիրի դպիրների, փարիսեցիների, առաքի մեջ ասում է, ո՞վ ողորմություն ցույց տվեց, նա, չէ, այն բարի սահմանացի, իսկ ինքը Քրիստոսի խորհուրդ էր, ու ասում ում սիրի նրան, ով ողորմություն ցույց տվեց։ Իսկ դուք ոչ կարող եք սիրել, ոչ Աստուծո, ոչ եք կարող եք սիրել ձեր ներծավալներին, որտեղ դուք ոցի ծնում եւ իրի զավակներ եք, ուրիշ բառով ասած։ Առաջին Հովհաննես 4-րդ գլուխ։ Ինչ ասում։ Սրանն է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ նա սիրեց մեզ եւ ուղարկեց որդուն խաբությունը մեր քերյանը։ Այս ասելն ասում է, ոչ թե առաջինը մենք իրան սիրեցինք, առաջինը ինքը մեզ։ Դրա համար մի չեմ չտեսնում, թե ինչքան շատ ենք մեզ սիրում, մենք չենք կարող Տիրոջը սիրել։ Դրա համար նրա սերն է կամ ողովեց մեր սիրտը, լցրեց ու մեր կյանքը, մեր հոգին։ Եվ մենք եթե հիմա սիրում ենք, ապա նա է մեր մեջ, որ սիրում է։ Մենք չենք կարող սիրել, եթե Աստված մեզ ամուր չլինի։
Մենք չենք կարող բարություն անել, եթե Աստված վերելու չլինի, որտեղ ինչ ասես փարիսեցիներին, դուք ո՞նց կարող եք բարի խոսել, որ չար է, չէ՞ կարա, ախար ծառը չարա, եւ նրա պատողներն են չար, այնիշ դու կարող ես դա սիմուլացիա կերծավորություն, երես պաշտություն, դա պատրեց Հիսուսն իրանց դիմակում ցույց տվեց, թե ով եք դուք ձեր գենորով եւ ձեր էությամբ, չեք կարող դա անել։ Եվ շարունակության մեջ Մատթեոս 23, այն ժամանակ Հիսուսը ժողովրդի եւ իր աշակերտների հետ խոսեց ու ասեց. Մոսեսի աթոռի վրա դպիրները երբ փարիսեցիները նստեցին, ու ինչ են արտեր են նստել, իսկ ինչ են անում, որ եկեն նա մեղադրում է, ինչ են անում փարիսեցիներն ու դպիրները, բոլորին դժողքեն ու բացի իրանցին, բոլորին մեղավոր են տեսնում բացի իրանցից, ինչու՞ եք ասում, հենց մեղավորին նայի, եկել ա մեզ բան ա սովորեցնում, դու ի ծնե մեղքի մեջ ես, եկել ես մեզ բան ա սովորեցնում, որ քույրի աչքերը բացեց, ինչու՞ եք Քրիստոսը դեմ մեղավորն է գինա մեզ սուրբերիս բանասավորություն դրա համար Հիսուսն ասել ես չեմ եկի արթարների համար չակերտավոր ձեր այլ մեղավորների համար չեմ եկի առողջների համար չակերտավոր ձեր այլ հիվանդների համար ամեն դրա համար նրանք իրացնելու այն առողջ միացնում են արթար բայց ժողովրդի մեղքի մեջ կորած եւ այդ մեղքի մեջ կորած տղեր որ աչքերը բացվել այկել այն ինչ ասողորեցնում Իսկ մենք ինչ աթոռի վրա ենք նստած, իսկ Հիսուս ինչ աթոռի վրա է նստած, ով է որ դատապարտի Քրիստոս որ լերավ, եւ ավելի որ հարություն են առավ, եւ Աստծո աչքովն է, որ մեզ համար Քրիստոսն է, որտեղ է Աստծո աչքովը, դպիրներն փարիսեցիներն աթոռի վրա են նստած, Մովսեսի, Քրիստոսի հոր աչքովքին, դու որտեղ ես, հոր աչքովքին նրա աթոռին ես, Քրիստոսի հետ շնորհքի աթոռին նստած, Քրիստոսը նստած Մոսեսի աթոռի վրա անընդհատ մեղադրում էին։ Ժամանակն է եկել, որ մեր հետը փոխենք։ Մոսեսի աթոռից նստենք Քրիստոսի աթոռին շնորհքի։ Եվ ոչ թե մեղադրենք, այլ սկսենք ինչ անել՝ շնորհքով օգնություն ցույց տալու։ Մատթեոս 23-ում նա ասում է. «Բայց ես դպիրներ ու փարիսեցիներ կերծավորներ, որ պատտվում եք սովորութամատ, որպեսզի մեկին նորահավատ դարձնեք, եւ երբ որ լինում է, նրան ձեզանից երկու տակ ավելի գերին ուղղի են դարձնում»։ Ասման նրան, այդ մի նորը հավատ է գտում ու ինչ է դարձում ձեր նման, ավելի գեհենի որդ եք դարձում։ Ուրեմն գեհենի որդին են ովքեր էին։ Դուք ինքը մտածեք, շարունակության մեջ։ Ո՞նց է իժերի զավակն է, այսինքն իժերի ծնունդն է։ Դուք ինչպես եք փախչելու գեհենի դատաստանից։ Այսինքն տարբերակ չկա։ Չեք կարող փախնել։ Մի օր դուք, եթե որ ասում ռաստվելու եք դրան, հանգելու եք փաստի առաջ, դրա համար ամենավերջում եւ ասում եմ, եւ բոլոր շների, կախարների, ստախոսների, ստությունը, սիրողների, հա, օանողների տերը կլինի ծծումով արված լիճը, դա այն որոնների տերն է սերունդի, ոնցի, որ պատրաստված է սատանայի հրեշտակների համար, եւ ոչ թե մարդկության ձեր համար, դրա համար, ահա ես ձեզ մոտ մարգարեներ ու իմաստուններ եւ դպիրներ կուղարկեմ, եւ նրանցից կսպանեն կխաչեք, եւ նրանից ձեր ժողովարաներում կտանջեք, եւ քաղաքից քաղաք կհավացեք, որպեսզի ձեզ վրա գա ամեն արդար արյուն, որ երկրի վրա թափվել է, արդար ավելի արյունից մինչեւ բարակյայ որդի Զաքարի արյունը, որ իսպանեցիք տաճարի եւ սեղանի մեջ դերը։ Ինչ կապ ունի ավելի արյունը այս փարիսեցիների հետ։ Եկ կարող ենք ասել, բայց մենք ավելի արյունից ի՞նչ գործ ունենք ընդհանրապես։ Իսկ եկ խոսում ենք ինչի մասի՞ն։ Ծնունդս 3-15-ից ու չէ այդություն զգվող այդ սերմի ջուրի մասին, որի հեղինակով է Սատանան, մարդասպանը, որով դևասնում նա սկզբից ով է, մարդասպան, նա սպանեցումը Ադամին, երբ նա ուզում է սպանելու է, երկրորդ Ադամին Քրիստոսին բարեց, արեց, բայց չգիտեր, որ դա իր շահ և մատն էր, և նա պարտություն գրեց։ Հիսուսը իր շախմատի մեջ Սատանը 2000 տարի առաջ արդեն հաղթանակ էր գրել։ Մենք այդ խաղի մեջ փոփոխություն մտցնել չենք կարող, մենք այդ հաղթանակի բարի լուրը տարածող ենք։ Ամեն։ Եվ շարունակության մեջ ասում են, այս ճշմարիտ ասում են ձեզ, այդ բոլորը կգա այս ազգի վրա, գրած է գենեա, այս ծնունդի վրա, այս սերմի վրա, այս սերունդի վրա, ոչ թե բոլոր հյուրաների վրա, կոնկրետ ձեր վրա է գալու այն, որտեղ ձեր պապան ու դուք եք այդ բանի հեղինակը։ Եվ մենք ո՞նց կարող ենք այս ամենը փաթաթել մարդկանց։
Ամեն։ Սա կոնկրետ Հիսուսը խոսում էր այն սերմի միջև, որովհետև այդ երկու սերմերի պատերազմը միջև այլ գնումա։ Հիսուսը կատարյալ հաղթանակը տարել է, Սատանան փորձում ինչ-որ բաներ անել, բայց արդեն ուշացել է։ Ամեն։ Եվ Քրիստոսը կգայի երկրորդ գալուստով, եւ վերջ կդնի ամեն անօրինությանը, եւ հազար տարի տիրոջը կթակավորի այստեղ Երուսաղեմում, եւ կլինենք նրա թակավորներն ու քաղաքներ երկրի վրա։ Շարունակությանը Չովանես 7-րդ։ Չէ՞ որ Մոսեսը տվեց ձեզ օրենքը։ Նայեք ինչ ասում նա։ Եկ ձեզանից ոչ ոք չի կատարում այն։ Ինչու են ուզում ինձ սպանել։ Դուրս մարդ եմ ծուղ նստեն դուրս խոսեն։ Մոսեսը տվեց ձեզ օրենքը։ Այն որ ուզում եք ինձ օրենքով դատել, ասում ձեզանից ոչ ոք չի կատարում օրենքը։ Իսկ ով կատարեց օրենքը մավարից։ Ինքը։ Բայց դեպքում ասում են ինչու եք ուզում ինձ սպանել։ Հիշում եք, երբ որ Պիլատոսի մոտ բերեցին։ Պիլատոսն ասեց, «Արեք դուք էլ սպանեք նրան»։ Նրանք ասեցին, «Մենք օրենք չունենք, որ այդպեսին են սպանենք»։ Ու երբ որ տեսան, ոչինչ չի լինում, նրանք հետո ինչ են ասում, «Մեր օրենքի համեմատիկը պիտի մեռնի, որտեղ իր անձնաստված արեց ու հրճակեն»։ Լսում եք, նրանց խոսքերը իրար չէին բռնում։ Եվ ամեն բան արեցին, «Օ՜, այս սերմը, որպեսզի ռոմեացիների ձեռքով Քրիստոսին սպանել»։ Իբր թե որ իրան ձեռքերը դրանից մաքուր լինի փարիսեցիների ուղի երբեք։ Պիլատոսն էլ լրացվեց նրանց առաջ, ասեց, «Ես այս արդարի արյունից անմեղ եմ»։ Եվ իր գլխի վրա մի տախտակ կպցրեց Հիսուս հրեաների թագավոր։ Եվ գիտեք, երեք լեզվով գրվեց դա, ոչ հույները, ոչ ռոմեացիները, չեկան ասեցին, «Պիլատոս, ես ինչ ես գրել»։ Այլ միայն փարիսեցիներն ու դպիներն եկան ասին, «Հիսուս, ես ինչ ես գրել դու, Պիլատոս, ինչ ես գրել Հիսուսի գլխին»։ Որովհետև Հիսուս հրեաների թագավոր եբրայեր առաջին տարիները վերցրած իրաքող դրած դառնում է Յահվե, որ նշանակում է Տեր։ Նա էլ ասում է, «Ինչ գրեցի, գրեցի»։ Դա իմ սրտի հայտնությունն է, այդպես է բնական։ Ամեն, որտեղ նա հասկացավ, որ իր դիմացի կանգնածը թագավորն է, որտեղ նա ասում է, «Դու, ես իշխանություն ունեմ քեզ ազատելու»։ Հիսուսն ասեց, «Դու այդ իշխանությունը չէ ունենա, եթե երկնքից տրված չլիներ քեզ»։ Գիտեք, երբ որ երկու բոմժ սիրուն հակած իրար հետ խոսան, նրանք իմանան էության, որ նրանք բոմժ են։ Նույնպես էլ եթե երկու թագավոր իրար հետ խոսան սովորական հագուստերով, նրանք իրանց խոսալուց կիմանան, որ նրանք սովորական մարդիկ չեն։ Թեկուզ Հիսուսն անարգված էր, հա, բայց երբ Պիլատոս խոսում էր նրա հետ, նա հասկանում էր, որ իր դիմացի կանգնած խոսողը թագավոր է։ Ու երբ որ նա Հիսուսին հարց է տալիս, միտեղ գրած է, նա ոչինչ չի պատասխանում։ Գիտեք, որ երբ որ բանտարկյալը բերում էին թագավորին, նա իրավունքի չպատասխանելու, իրավունքի նրան չպատասխանել, նա ով իրանից բարձր է։ Բա, ու դրա համար Հիսուսը ձայն չէր անում, չէր պատասխանում Պիլատոսը, չէր պատահում, ասում է, «Դու ինձ չես պատասխանում»։ Լսի, ով ռիսկ ունի Պիլատոսին չպատասխանի, նա, ով նրանից բարձր է։ Ու նա հասկացավ, որ իր դիմացի կանգնած թագավորը։ Դրա համար նա ասում է, «Վերցնեք ձեր թագավորի խաչեն»։ Նացի մենք թագավոր չունենք, ու եթե դու դա չանես, կայսրի բարեկամ չես։ Եվ քանի որ նրա պատորն արդեն վտանգի տակ է, Պիլատոսը հանձնեց։ Եվ գրված է, որ շատ իշխանավորներ եւ հարուստներ հավատացին Քրիստոսի խոսքին, բայց փարիսեցիների եւ դպիների պատճառով վախենում էին ժողովարաններում Հիսուս դավանել։ Տեսնում եք ինչ ահուսարցապ էին տարածել մարդկանց վրա, ովքեր, իսկ ովքեր գրգռեցին ժողովրդին, որ նրանք ձայն բարձրացնեն ու ասեն, «Խաչի նրան, խաչի նրան»։ Փարիսեցիներն ու դպիները։ Երևի փող են տվել մի քանիսին, են կա չէ, որ փող են տալի, որ լաց են թաղում էին, իրան երևի գումար են տվել, որ ահավակեն խաչի նրան։ Շարունակության մեջ, երբ փարիսեցիները լսեցին ժողովրդից, որ այդ բաները տրտնջում են նրա մասին, եւ փարիսեցիները ու քահանապետները սպասավորներ ուղարկեցին, որ բռնեն նրան իրանց ծառայեցիները, եւ շարունակության մեջ Հիսուսն էլ ասաց նրանց, «Դեր մի քիչ ժամանակ ձեզ հետ եւ գնում եմ, եւ ինձ գրում եմ ինձ ուղարկողի մոտ, ինձ կորոնեք եւ չեք գտնի, եւ որտեղ որ ես եմ, դուք չեք կարող գալ»։ Ու ալո, փարիսեցիներին ինչ ասում, ասում են, «Ինձ կորոնեք եւ չեք գտնի»։ Տեսել եք Հիսուսի հարություն առաջ ժամանակ փարիսեցիները հանդիպի իր աշակերտների եւ մարդկանց եւ 5000 եւ ավելի հետ։ Ամեն։ Եվ ասում դուք ինձ կորոնեք չեք գտնի, դուք չեք կարող գալ այնտեղ, որտեղ ես եմ, որտեղ որ ես գնում եմ, որտեղ եկի, չեք կարող գալ։
որտեղ դու ոչի ծնունդ ես, ի՞նչ զավակ։ Ի՞նչ գործ ունեն որ ծնունդի եւ նրա զավակի հետ։ Հովանեսուքի մեջ Հիսուսը դարձյալ ասաց նրան. Ես գնում եմ, եւ ինձ կորոնեք, եւ ձեր մեղքի մեջ եզակի տվով մեղքեր չի, ձեր մեղքի մեջ, այնպես գրված կլինի, ձեր մեղքերի գործողություն չէ, ձեր մեղքի այն ուղղ ձեր էությունը, Սատանան մեջ կմեռնեք, որտեղ որ ես գնում եմ, դուք չեք կարող գալ նորից ասել, չեք կարող գալ, ուզեք էլ չեք կարող գալ։ Հրեաներն ասում են, միթե իրեն կսպանի, որ ասում է, թե որտեղ որ ես գնում եմ, դուք չեք կարող գալ։ Ո՞ւմ են ասում չեք կարող գալ։ Փարիսեցիների, ժողովուրդներն ասում են, իսկ ինչ են ասում։ Ո՞ւր է գնում, որ մենք չենք կարող գալ։ Եվ նայեք, Հովհանես 13-ը, հիմա ասում աշակերտներին, եւ եթե գնամ, ձեզ համար տեղ պատրաստեմ։ Դարձեք գնամ, եւ ձեզ ինձ մոտ կառնեմ, որ ուր ես եմ, դուք էլ լինեք, որովհետեւ որ ես գնում եմ, գիտեք, կարող եք ես եմ ճանապարհը, ճշմարտությունը, ղեր կյանքը։ Օ՜, ինձ տեսա, Գողը տեսա։ Ալելույա։ Որտեղ դուք ինձանից եք, դուք իմ հորից եք, եւ հայրը տվեց ձեզ, եւ ձեզ պահեցի, եւ ոչ մեկ չի կարող ինձ որ ձեռքից նրանց վապշտել։ Ամեն։ Ալելույա։ Եվ որտեղ որ ես եմ, ես գնում եմ, գիտենք ճանապարհը գիտենք։ Ճիշտ, ի՞նչ լավ որ ասում գիտենք ճանապարհը։ Դրա համար ասում ասում, որ չգիտեմ, չգիտեմ ճանապարհը։ Ես եմ ասում ճանապարհը ճշմարտությունը։ Ամեն։ Դավա Հիսուսը։ Ամեն։ Ոչ սերունդներին ասածները մեկ վերս են փաթաթենք մարդկանց։ Ինչի՞։ Նա կոնկրետ ցերի ասեց։ Իսկ մեզ ուրիշ բան ասեց։ Իհարկե կային մարդիկ, հարսեցիներ, որոնք այդ սերունդից չէ, ինչպես Նիկոդեմոսը, որ դիշորը Հիսուսի մոտ եկավ եւ ուզում էր երկինքը շարարգել։ Իսկ ես նրան ասեմ, միչեր մարդ վերևից չծողի չի կարող երկնքի արքայություն ունենալ։ Դրա համար կային էլի փարիսեցիներ, երբ որ Հիսուսին վերեցին Պիլատոսի մոտ, եւ գիտեք իրեն ինչ են անում, ասում են՝ «Մեր օրենքը երբեք մարդու չի դատում»։ Ո՞վ էին ասում։ Մի քանի փարիսեցիներ նրանց մեջ նաեւ Նիկոդեմոսն էր, եւ իրան ինչ ասեցի՝ «Քննի դրքերը դες, որ Գալիլեայից մեզ դուրս չի գալիս»։ Պապանձեցին բոլորին, ովքեր փորձեցին Քրիստոսին պաշտպանել։ Միտերը որ Հիսուսը փարիսեցիների տան նստած հաց որ հրավիրում է։ Հիշու՞մ եք, երբ որ նա ասում է, եթե ես Աստծո որդի լինել, ապա կիմանար նա ով է, որ եկել ու ընկել է նրա ոտքերը։ Եվ ինքը փարիսեցիներն այսպես բանը արտահայտել ու վայ ձեզ դպինել եւ փարիսեցիներ եւ օրենսգետները որ նրա հետ նստած հաց են ուտում, ասում են՝ «Տեր, այդպես ասելով դու մեզ ես վիավորում»։ Հիսուսը գիտեք ինչ ասում։ «Դո վայ ձեզ օրենսգետներ, որ փակելի երկրի դռները ոչ դուք եք մտնում, ոչ են մտնողներին եք թույլ տալիս»։ Լսի դասունը հաց ատում ու ունի իրանց ինչ ասում՝ «Վայ ձեզ»։ Եվ քահանապետներ ու փարիսեցիներ այցան ժողովեցի եւ ասացին՝ «Ինչ անեն, որ այդ մարդը շատ նշաններ անում»։ Տեսակ, բայց ու նշան ցույց տուք ես։ Ասում են՝ «Քան նշաններ անում»։ Եթե դրան այսպես թողեն, ամենը կհավատան դրան, եւ ռոգացի կգան վեր կառնեն մեր երկինը, ազգը, այստեղ ազգ գրածա «Ethnos»։ Այսինքն ամբողջ իրաների ոչ թե այն գենեա «Ethnos», ազգի մասին ախոսում։ Դրա համար Հիսուսն ասում է՝ «Գնացեք բոլոր ազգերի ավետարանը քարոզեք»։ Այդտեղ չի գրած «գենեա», գրածա «Ethnos»։ Այսինքն բոլոր էթնիկ խմբերը եւ շարունակության մեջ։ Եվ նրանցից մեկը կայական, որ այդ տարվա քաղաքապետն էր, ասաց նրանց. «Դուք ոչինչ չգիտեք եւ չեք մտածում, որ լավը մեզ համար, որ մեկ մարդ մեռնի ժողովրդի հունարի լավս ժողովուրդ, համար քան թե բոլոր ազգը, էթնոս, Իսրայել ովչի»։ Եվ ինքը տավակարներ, ինքը չիմացա, որ սա Մարկարյանն է եւ շարունակության մեջ ասում է, բայց սա իրենից չասած, այլ որովհետեւ այն տավակարն ապետներ Մարկարյանը, թե Հիսուսը պիտի մեռնե ու համար ազգի համար, էթնոս, ազգի հիաների համար։ Այստեղ չի գրած գենեա։ Հիսուսին երբ որ փարիսեցիներ հետ խոսում ասել է, «Ազգես ցեղը, այս ցեղը խոսում է գենեա կոնկրետ իրաց մասին»։ Եվ ոչ թե միայն ազգի համար, այլ որ նա Աստծո ծերված որդիներին է մեկտեղ ժողովի կամ միաբանի մեկի մեջ։ Ու մեզ Աստծո ծերված որդիների մեջ։
հավաքի մի աբանի, վիգիտին ռուսերեն գրածա, մի աբանի մեկի մեջ, ու մեջ հիամեջ։ Կասես հա, այո, ամեն։ Հովանեստաց եւ ուրիշ ոչխարներ ունեն, որ այս գավիթից չեն, այսինքն հերիաներից բացի ուրիշ գավներ ունեն, եւ նրանց էլ պետք է բերեն, եւ իմ ձայնին կլսեն, եւ մեկ հող ու մեկ հովիվ կլինեն։ Ում ձայնին կլսեն Հիսուսի։ Ինչ ես դու սկսել անել, լսել ում ձայնը։ Հիսուսի, ով ատո բարի հովիվը, Հիսուս, ով ատո հավատքը, Հիսուս, ով ատո շնորհքը, քո փրկությունը, քո առաքը։ Եվ հաջորդ խոսքը, վերջացնում Հովհանես 12, ճշմարիտ ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե ծորենի հատը հողունիս չընկնի և մեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ պտուղ կբերի, ծորենի ի՞նչ պտուղ ավերուք, ասեք, ծորեն թե որով, ծորենում մասին էր Հիսուսը խոսում, իրան ասել, ծորեն ի՞նչ ավերում, ծորեն, որով ի՞նչ ավերում, որով, չար ծառն ի՞նչ ավերում, չար պտուղ, այստեղ խոսում է Սատանայի և Քրիստոսի մասին։ Բարի ծառն ինչ ավերում Քրիստոսի, բարի պտուղ։ Մենք որ ծառն պտուղ ունենք, բարի։ Եվ Հիսուսն ասում է, մինչև ծորենի հատը չմեռնի, պտուղ չի բերի, որոնները առաքի մեջ հիշում եք, երբ ծորենը հասկավորվեց, ասում է, երբ ծորենը հասկավորվեց, երիշտակներն ասացին, դե եկ ամենում ես գնալ, որոնները քաղեն, իսկ երբ հասկավորվեց, երբ ծորենի հատը ընկավորում է ջերմ մեռավ, բոլոր տեսաների եւ որ բոլորի աչքի առաջ նույնն էր ծորենի նման, երբ ծորենը հասկով լցվեց Քրիստոսով, տարբերվեց որոնների ծորենը, բայց ասե դեր ժամանակը չի, կվնասեք ծորենների, թողեք մինչեւ ոնցքի ժամանակը, եւ ծորենները իրաց գլուխները կփախեն, եւ կհնազանդեն Տիրոջը, կընդունեն նրա հնազանդությունը Քրիստոսի, որ նա հնազանդեց հորը ու կճանաչեն այս սերմով, այն սիրով, այն ուրիշան անկյանքով ու իրաց մեջը, նոր այն ժամանակ, ասում են, երբ հեշտակներին ասեմ, դա հեշտակների գործն է, հավաքել որոնները եւ գցել, վարելու իսկ ծորենն անբանների մեջ։ Եվ ինչ ասում ամենավերջին խոսքը Եսայա, «Իմ անձի աշխատության պատուղը պիտի տեսնի ու կշտանա, իր գիտության պիտի արտարածի մարդկանց առանց շատերին, որովհետև նրանց անօրինությունը ինքը գրեց»։ Ամեն ասում, իր անձի աշխատության պատուղը պիտի տեսնի, ով այն անձի աշխատության պատուղը, մենք, նոր մարդկային ցեղը, այն ինչ որ Քրիստոսն արեց, ինչպես ծորենի հատ ընկավողի մեջ, եւ մեռավ, եւ պտուղ տերեց, եւ նրա կյանքը եկավ մեր մեջ, ապրելու։ Ամեն, ամեն, ամեն։ Եվ ուրականում, դու տեսնում ես, նա ասմը բարձացրեք ձեր աչքերը և նայեք, որտեղ ծորենի, արդի, որ արդեն հասունացեն է, և նոտ ամինցքի, չի ասում բարձացրեք ձեր աչքերը և նայեք, որոնների արդի, նա ծորենի արդի, որ հասունացել է, որոնները երբեք չեն են հասունանում, նրանք են տենց անհասում, ծորենը հասունանում, որումի սեմը ընկնում ացորենի հատիկի մեջ եվ ավում ու ալուր են սարկում, գիտեք ինչ է դարգում, գիշ հած, մարդու մեջ բերման ճղարձնքություն, ստրես, գլխացավ և ամուր տեսակի վանգություն է, և դրա համար դրա դեմ պայքարում է, որպիսի որոմները չխարում է, որումի սեմը, ծորենի սեմը, որ թունավոր հացը չլինի, դրա համար Հիսուս ինչա տալիս մեզ, եկ ինքից իջած հացը, որ եւ նրա մեջ նա մարդու որդի է, եւ այս կողմից եւ այն կողմից եւ Աստծո որդի եւ ինքից իջած։ Ինքս ես եմ կյանքի հացը։ Ամեն, եւ մենք ուտում ենք այդ մարդու հացը եւ առողջ ենք եւ բժշկված եւ վերականգնված Հիսուսի անունով։ Ամեն։ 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 Ամեն։